Gabriel Sundukyan-ի անվան ազգային ակադեմիական մայր թատրոնը 100 տարեկան է։ Ժամանակը պահանջում էր թատրոն ստեղծելու։ Լավագույն թատերական գործիչներին մեկտեղել պետական տանիքի ներքո։ Որպես առաջին պետական թատրոն ինչ ուղի է անցել այն, ինչ դժվարություններ է հաղթահարել կայացման ճանապարհին և ինչ նվիրյալներ է տվել։ Եվ Վահրամ Փափազյանն եկավ, եւ Հրաչյա Ներսիսյանը, Արուս Ոսկանյան, Արշակ Բուրջալյան։ Ուրի հլիվորներու տուն գնաց, բասատուն չէ։ Հիշողություններ թատրոնի անցած փառավոր ուղուց։ Կարճահասակ մարդ, ցած կողքովս անցած, ցած խփեց ուսից կորտերը պրծու տարսուն դուքյան թատրոն։ Եվ ինչ է պետք ձեզ, շներ։ Դուք ոչ կռիվ եք սիրում պատերազմ, ոչ խաղաղություն։ Պոլին Աբրամյանը այս աշխարհի հետ կռիվ ունեցող մի մարդ էր։ Ամֆիթատրոն, այսօր 21-ին, երկրի եթերում։